Հենց այսպես բարձր տրամադրությամբ Լոռու մարզի դպրոցներում, նախադպրոցական ուսումնական հաստատություններում ու երեխաների կրթությամբ ու խնամքով զբաղվող այլ կազմակերպություններում հրաժեշտ են տալիս 2015 թվականին երկու պար մանկական անկեղծ ժպիտներ, ծմեր պապիկ ու առատ նվերներ, սա այն ամենն է, ինչ վաստակել են փոքրիկները իրենց ամենաբարի ու ամենասիրելի գոյությամբ։ Ավանդույթի համաձայն ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը ամանորյա նվերներ հանձնեց ազգային ժողովի ընտրությունների 32-րդ ընտրատարածքի Տաշիրի, Ստեփանավանի և Թումանյանի տարածաշրջանի դպրոցների, առաջինից 4-րդ դասարանների, նախակրթարանների, արտադպրոցական և այլ մանկական դաստիարակչական հիմնարկների 7000-ի հասնող երեխաներին։ Նվերները հասնում են փոքրիկներին իրենց ամանորյա միջոցառումների օրը, դարձնելով դրանք առավել սպասված ու սիրված։ Մեր երեխաները ամեն տարի ուշադրության են արժանանում և նվերներ են ստանում, իմ երկրորդ բալիկն է արդեն հաճախում մանկապարտեզ և ամեն տարի ավանդույթ է։ Ամեն տարի ուշադրությանն արժանում և նվերներ են ստանում։ Աղջիկս դպրոցից է նվեր ստացել, իսկ փոքրիկս մանկապարտեզից։ Երեխաների ուրախությունը թող ամեն տարի կրկնապատկված լինի, որ նրանք գտնվում են այսպիսի մեծ ուշադրության կենտրոնում։ Արդեն 3 տարի է իմ փոքրիկ Գիսանեն հաճախում է այս մանկապարտեզ և ամեն տարի նա երեխաները ուշադրության են արժանանում Տաշիր հիմնադրամի կողմից։ Նվերները փոքրիկների համար միշտ էլ ուրախալի են, ծնողների համար էլ ուրախալի է փոքրիկների ուրախությունը։ Ամեն ինչ անում ենք դրա համար, որ մեր երեխաները ուրախանան։ Ելնելով այն հանգամանքից, որ ընտրատարածքի շատ գյուղերում չկան նախակրթարաններ և եղածներն էլ դեռևս հնարավորություններ չունեն ընդգրկելու նախադպրոցական տարիքի բոլոր երեխաներին, այս տարի լրացուցիչ նվերներ հատկացվեցին դպրոցներին, նախակրթարաններին և համայնքապետարաններին, որպեսզի նրանց միջոցով պատգամավորի ամանորյա նվերները հասնեն նախադպրոցական տարիքի բոլոր երեխաներին անխտիր։ Պետք է ասեմ, որ Տաշիր բարեգործական հիմնադրամի դերը և նշանակությունը մարզի համար չափազանց մեծ է և այս առումով մեկ-մեկ կես կատա կես լուրջ ասում ենք Երևանի Տաշիր բարեգործականի նման մի քանի կազմակերպություններ ունենայինք և մարզի են հիմնախնդիրները շատ ավելի արագ տեմպերով կլուծվեր, քան մենք պատկերացնում ենք։ Ստեփանավանի տարածաշրջանում և ամբողջ Լոռու մարզում ավանդույթ է դարձել Տաշիր հիմնադրամի և Կարապետյան եղբայրների տոնական նվերը մեր փոքրիկներին։ Նրանց բարեգործությունը սահման չունի, անսահման է նրանց նվիրումը իրենց ժողովրդին, իրենց տարածաշրջանի ժողովրդին։ Այսպիսով Տաշիր բարեգործական հիմնադրամը շարունակում է ուշադրության կենտրոնում պահել կրթության ոլորտը։ Այս ավանդույթի մեկնարկից մինչ օրս ոչ մի տարի այն չի ընդհատվել և ամեն տարի Կարեն Կարապետյանի ամանորյա շնորհավորանքներն ու բարեմաղթանքները յուրովի են հասել հրաշքի սպասող փոքրիկներին։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։